Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, խոստացված ժամին, այսօր ես կշարունակեմ թեմատիկ զրույցների ավանդույթը, և այսօրվա իմ ընտրած թեման ես անվանել եմ վտանգավոր թռչունը։ Ինչի այդպես վերնագրված, որովհետև հիմնական թեման զրույցի լինելու է Նիկոլ Փաշինյանի վերջին շրջանի Twitter-յան գրառումները եւ դրանց կապը ընթացող գործընթացների հետ, փորձելով դա իրականացնել համադրությունների եւ վերլուծությունների միջոցով, շարունակաբար հղումանելով կոնկրետ փաստերին եւ իրադարձություններին։ Նախասեմ, որ Նիկոլ Փաշինյանի համար Twitter-յան սոցիալական հարթակի գործածումը դա ստեղության նոր գործիքը։ Չնայած իր էջի վերցանումը եզրահանգման հիմք է տալի, որ ինքը այդ համակարգում գրանցված է 2009 թվականից, այսինքն Twitter-ի օգտատերը 2009 թվականից, բայց երբեք այնտեղ ակտիվ չի եղել, եւ ավելի շատ ինքը եղել է, ասենք, Adnaklassniki օգտատեր, շատ մարդիկ, օրինակ մարզային իր այցելությունների ժամանակ իրան ասում են, որ մենք Adnaklassnikov ընկերներ ենք։ Բայց ավելի հաճախ ինքը եղել է Facebook-յան օգտատեր, եւ իր հիմնական գրառումները, տեսանյութերը, ուղիղ եթերները եւ այլն եղել են Facebook-ում, եւ հատկապես 2018 թվականին, եւ պատահական չի, որ 2018 թվականի այդ չարաբաստիկ իրադարձությունը հեղափոխություն անվանում է նաեւ Facebook-յան հեղափոխություն, որովհետեւ դա հիմնական գործիքն էր, որով Նիկոլ Փաշինյանը հաղորդակցում էր հասարակության հետ։ Ինչ տարբերություն կա սրանց մեջ հիմնականում, այնպես է ստացվել, որ Facebook-ը ավելի շատ դարձել է ներքին գործածության գործիք, այսինքն ավելի շատ հայկական լսարանին ուղված միջոց է հանդիսանում, արդյունավետ միջոց, իսկ Twitter-ը ավելի շատ դրսի օգտատերերին ուղված, և Twitter-յան գրառումները նաև մի առանձնահատկություն են, դրանք շատ պետք է լինեն կարճ, հիմնականում գործածում են հաշթագերի գործիքները, և մեծ ծավալուն տեքստեր, ինֆորմացիաներ Twitter-ում չեն հրապարակում։ Եվ հիմա, որ նայում ենք իր Twitter-յան գրառումներին ընդհանրապես, ապա դրանք հիմնականում մինչև այս հոկտեմբեր, որ ավելի տեսանելի է, ուշադրությունը սկսել գրավել, դրանք վերաբերել են միայն ու միայն իր պաշտոնական հանդիպումների մասին տեղեկություններ դնելուն, այսինքն հանդիպեցի այս պաշտոնյայի հետ, այս պետության ղեկավարի հետ, հեռախոսազրույց ունեցա սրա հետ եւ այլն։ Ընդ որում շատ պակաս ինտենսիվությամբ, այսինքն իր պաշտոնական հանդիպումները ավելի շատ են եղել, քան Twitter-ում դրա վերաբերյալ գրառումները։ Օրինակ եղել է ապրիլի 24-ին, մայիսի 11-ին, մայիսի 26-ին տեղեկությունը դրել այդ այն արբանյակը, որ ուղարկվեց այդ դիեզերկ մթոմ, ինչ-որ հայկական դիեզերագնացությանը ցես նվաճում, բա։ Ու դրանից հետո, պատկերացեք, մայիսի 26-ից մինչև հուլիսի 11 ինքը Twitter-ում առհասարակ որևէ գրառում չի արել, այսինքն ամբողջ հունիս ամիսը մի բան է լավել, որևէ գրառում չի արել։ Հաջորդը եղել է հուլիսի 11-ից հետո հուլիսի 25-ին եւ այլն։ Ընդ որում Twitter-ում գերակշռում են հատկապես արևմտյան գործիչների հետ իր հանդիպումների եւ հեռախոսազրույցների մասին տեղեկությունները։ Հետաքրքիր է, որ նա Twitter-ում որևէ գրառում չի արել սեպտեմբերի 13-ի եւ 14-ի պատերազմի ժամանակ, այսինքն երբ որ Ադրբեջանը ներխուժել էր Հայաստանի տարածք եւ իրականացում էին ոչ միայն պատերազմական գործողություններ սահմանի երկայնքով, արևելյան հատվածի գրեթե ողջ երկայնքով, այլ նաև հրետակոծում էին հայկական բնակավայրեր, այդ թվում քաղաքներ, եթե Twitter-ը նկատի ունենք արտաքին օգտատերերին ուղված հարթակա, Նիկոլ Փաշինյանը որևէ գրառում չի արել, ասենք իր անհանգստությունը հայտնի միջազգային հանրության ուշադրությունը հրավիրի եւ այլ, բայց ասենք օրինակ սեպտեմբերի 28-ին, երբ որ ադրբեջանցիների հերթական ագրեսիա հետևանքով Ջերմուկի մատույցներում զոհվեցին 3 հայ զինծառայողներ, այդ ժամանակ ինքը գրառում արել է, բայց մայիսի 13-14-ին ընդհանրապես որևէ գրառում նա Twitter-ում չի արել։ Ուրեմն նրա աչքի ընկնող եւ տենց հանրային մեծ ուշադրություն արժանացած Twitter-յան
Գրառում եմ եղել է սեպտեմբերի 25-ին, որը վերաբերում էր ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանում իր ելույթին, որով Ադրբեջանին հարց էր ուղղում, թե Ադրբեջանը Հայաստանի միջազգայինորեն ընդունված ո՞ր սահմաններն է ընդունում, այսինքն տարօրինակ մի բան, որ Հայաստանի պետության ղեկավարը ՄԱԿ-ի գլխավոր ամբիոնից, որին Հայաստանը անդամակցում է 91 թվականից եւ ունի իր հստակ 92 թվականից եւ ունի իր հստակ անդամակցության եւ կարգավիճակը եւ միջազգային կարգավիճակ եւ սահմանները եւ այլն, այդ ամբիոնից հլա Հայաստանի պետության ղեկավարը հարց է բարձրացնում, կասկածի տակ է դնում, իսկ ինքը չգիտի թե որն է իր երկրի սահմանները եւ ուզում է որ իր երկրի սահմանների մասին իրեն ինֆորմացիա տա Հարևան պետության ղեկավարը, որը հարցակվել է մինչ այդ սեպտեմբերի 13-ին, 14-ին, չեմ ասում 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում իր երկրի վրա։ Եվ այդ երկրի նախագահից ինքը ուզում է իմանալ, թե որոնք են Հայաստանի սահմանները։ Հոկտեմբերի 2-ին նա անդրադարձել է իր Twitter-յան գրառումներից մեկով ադրբեջանցիների կողմից հայ զինծառայողներին դաժանաբար սպանելու եւ այդ տեսանյութը տարածելու կադրերին։ Հոկտեմբերի 3-ին դժգոհում է, որ ադրբեջանցիները Twitter-յան գրառումով դժգոհություն է հայտնում, որ ադրբեջանական կողմը հրաժարվել է հայկական կողմին փոխանցի սեպտեմբերի 13 եւ 14-ի պատերազմի ժամանակ գերեվարված 17 հայ ռազմագերիներին։ Եվ նա նշելով, որ դա խախտում է պայմանավորվածությունը, որը վերջին անգամ ձեռք էր բերել Արմեն Գրիգորյանը եւ Ադրբեջանի նախագահի արտաքին կապերի այդ հարցերով խորհրդականը Վաշինգտոնում։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ դրա հաջորդ օրը ադրբեջանցիները հայկական կողմին են հանձնում ամեն միջնորդությամբ 17 ռազմագերիներին եւ հոկտեմբերի 4-ին ինքը շնորհակալություն է հայտնում ԱՄՆ-ին այդ հարցում ցուցաբերած աջակցության համար։ Այսինքն, սա ինչի մասին է վկայում Նիկոլ Փաշինյանի բացարձակ անտեղյակությունը գերիների փոխանակման գործընթացին, որովհետև եթե հաջորդ օրը պետք է ադրբեջանական կողմը գերիներին հանձներ, ապա ինչ իմաստ ուներ մեկ օր առաջ այդ կապակցությամբ դժգոհություն հայտնել։ Սա եւս մեկ անգամ փաստում այն իրողությունը, որ մինչև հիմա առհասարակ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո մինչև հիմա գերիների հայկական կողմին վերադարձնելու հարցում Հայաստանի իշխանությունները որևէ դերակատարում չեն ունեցել։ Դա միշտ եղել է ինչ որ մեկ այլ միջազգային կազմակերպության կամ այլ երկրի միջնորդության մասնակցությամբ, իսկ հոկտեմբերի 4-ին ինքն էլ է խոստովանում, որ դա եղել է ԱՄՆ միջնորդությամբ, իսկ մինչ այդ մեկ օր առաջ բողոքում էր, որ Ադրբեջան իր պարտավորություն չի կատարի։ Իսկ ստացվում է, որ ինքը բողոքում է Ադրբեջանից, եւ ստացվում է, որ Ադրբեջանն է կատարում այդ պարտականությունը, այսինքն բողոքը իր դառնում է հան իրավի անտեղի եւ անիմաստ։ Ստացվում է, ստացվում է, որ գովում է Ադրբեջանին։ Փաստացի այդպես է ստացվում։ Ուրեմն այս գրառումների ֆոնի վրա Հոկտեմբերի 6-ին, եթե հիշում եք, վստահ եմ հիշում եք, տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի այցելությունը Պրահա, որտեղ հանդիպեց եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանին, եւ Իլհամ Ալիևին, Շարլ Միշելի եւ Էմանուել Մակրոնի մասնակցությամբ։ Եվ ահա ինչ է գրում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Twitter-յան իր միկրոբլոգում հոկտեմբերի 5-ին, այսինքն Պրահա մեկնելուց ընդամենը 1 օր առաջ։ Գրում է հետեւյալը. Մենք կվերականգնենք Ղարաբաղն ու Զանգեզուրը։ Դա մեր ազգային գաղափարն է։ Մենք պետք է հետ բերենք մեր հողերը եւ վերականգնենք մեր տարածքային ամբողջականությունը։ Այսօր խոսքը վերաբերում է Ադրբեջանի ավելի բարձր խոսելու, որն իրեն բռնում է օկուպացված լինելու պիտակը, ազատվում է օկուպացված լինելու պիտակից եւ այն դառնում է աշխարհի ամենահաջողակ երկրներից մեկը։ Այսինքն Պրահա Նիկոլ Փաշինյանի հետ բանակցությունների հանդիպման մեկնելուց առաջ, ընդ որում նաև Շարլ Միշելի եւ Էմանուել Մակրոնի հետ հանդիպման մեկնելուց առաջ, Իլհամ Ալիևը պաշտոնապես իր պաշտոնական միկրոբլոգում գրում է, որ Ղարաբաղը եւ Զանգեզուրը դրանք այն հողերն են ադրբեջանական,
որոնք վերադարձնելուց հետո կվերականգնվի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը հարցը տալի Ալիևին, թե որն է Հայաստանի տարածքը, որի ամբողջականությունը ճանաչում է Ալիևը, Ալիևը նրան պաշտոնապես Twitter-ով, Twitter-յան գրառմանը Twitter-ով պատասխանում է, որ Հայաստանի տարածքային ամբողջականության հետ Ղարաբաղը կամ Զանգեզուրը առնվազն որևէ առնչություն չունեն։ Իսկ Ալիևյան պատկերացումներում Զանգեզուրը դա միայն Սյունիքի մարզը չի, այլ Սյունիքի եւ Վայոց Ձորի մարզն ամբողջությամբ։ Եվ Ալիևը այս գրառումը անում է հոկտեմբերի 5-ին, այսինքն սեպտեմբերի 13-ի եւ 14-ի պատերազմից մարտական գործողություններից հետո, երբ նա հարցակում է սկսել ոչ միայն Գորիսի կապանի ուղությամբ, այլև Ջերմուկի ուղությամբ, այլև Վարդենիսի ուղությամբ, այսինքն աշխարհագրորեն իր ռազմական գործողություններով ցույց տալով իր հավակնությունները։ Հոկտեմբերի 7-ին Նիկոլ Փաշինյանը Twitter-ում գրում է հետևյալը, այսինքն Ալիևի այս գրառումից եւ նրա այդ հանդիպումից հետո, իդեպ այդ հանդիպման ժամանակ ասեմ ձեզ, ոչ ոք, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Շարլ Միշելը, ոչ Էմանուել Մակրոնը, դեցել հարց չեն բարձրացնում Ալիևի առաջ, թե ինքն չի աներ խուժի Հայաստանի տարածք, երբ պիտի դուրս բերի զորքերը, արդյոք նրա այդ պետք է շարունակել բանակցություններ այն պահին, քանի դեռ նա իր զորքերը հետ չի քաշել Հայաստանի տարածքից։ Նման հարցեր չեն քննարկվել։ Չնայած մինչ այդ Էմանուել Մակրոնը սեպտեմբերի 27-ին էր հեռախոսազրույց ունեցել Իլհամ Ալիևի հետ եւ պահանջել էր, որպեսզի Ադրբեջանը իր զորքերը հետ քաշի Հայաստանի զավթած տարածքներից։ Նա այդ պահանջը չի կատարել, նա նորից դստու գրում ավելին, կատարում է նոր գրառումներ Հայաստանի վարչական սահմանների նկատմամբ, հսկայական ամբողջական մարզերի նկատմամբ ներկայացնելով տարածքային պահանջներ, դա համարելով Ադրբեջանի տարածք, եւ նստում է նրանց հետ ինչ որ բան խոսելու։ Դա նշանակում է, որ նրա հետ այս հայտարարություններ անելուց հետո խոսացողները ընդունում են ըստ էության նրա տեսակետները, հակառակ դեպքում կստիպեին հրաժարվել այդ պահանջներից, ջնջել այդ գրառումը կամ ներողություն խնդրել այդ գրառման համար, նոր նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Նման պահանջ Իլհամ Ալիևի առաջ ոչ ոք չի դրել, այդ թվում Նիկոլ Փաշինյանը։ Բայց հոկտեմբերի 7-ին այդ հանդիպումից հետո գրում է. Պրահայում ես կրկին հաստատեցի մեր առաջարկը բոլոր տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման վերաբերյալ։ Ադրբեջանը կրկին դրական չի արձագանքել։ Կրկնում եմ, Հայաստանը պատրաստ է ապաշրջափակել բոլոր տարածաշրջանային հաղորդակցությունները, հարգելով մեր ինքնիշխանությունը եւ օրենսդրությունը։ Պրահայ այս հանդիպումից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը ինքն է դժգոհում Ալիևից, Իլհամ Ալիևը ադրբեջանական լրատվամիջոցների առաջ հանդես է եկել ճեպազրույցով եւ իր դժգոհությունն է հայտնել Նիկոլ Փաշինյանից, ասելով, որ նա այդպես է չի կարողանում հստակ տեղեկություն տալ, աշխարհագրորեն նշել, թե Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ որ ճանապարհով պետք է կապ հաստատեն։ Այսինքն սա ցույց է տալի, որ Պրահայում որևէ արդյունքի նրանք չեն հասել, հակառակը ավելի են սրել լարվածությունը եւ ավելի են մոտեցրել մեզ պատերազմի։ Եվ այս Twitter-ով, այս վտանգավոր թռչնակի միջոցով նրանք փոխանակում են տեղեկություններ, որոնք իրենց մեջ պատերազմի ուղիղ վտանգներ եւ սպառնալիքներ են պարունակում։ Հոկտեմբերի 17, այսինքն 10 օրվա ընդմիջումից հետո Նիկոլ Փաշինյանը Twitter-ում կատարում է նոր գրառում։ Այստեղ կարևոր է նրա ձևակերպումները, խնդրում եմ ուշադիր։ Արևելյան Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապն ապահովելու նպատակով հայ-ադրբեջանական սահմանին 3 ամսակետ բացելու Հայաստանի կառավարության որոշման նախագիծը մի քանի ամիս պաշտոնապես շրջանառվում է։ Հայաստանի կառավարությունը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին։ Ինչն էր այստեղ կարևոր, ես իմ խոսքում էլ առոգանության մեջ փորձեցի ընդգծել, դա արևելյան Ադրբեջան եզրույթն է։ Նման եզրույթ երբևէ որևէ տեղ չի գործածվել։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշված է ոչ թե արևելյան, այլ արևմտյան
Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ կապելու կապուղիների հաստատման ենթակառուցվածքների մասին. Արևելյան Ադրբեջան եզրույթը դա Նիկոլ Փաշինյանի հեղինակած եզրույթն է։ Նա ասում է, որ նման դեպքերում ինքը չի սայթակում եւ վրիպումներ թույլ չի տալի։ Հակառակ դեպքում իրեն դժվար չէր մտնել եւ խմբագրել այս տեքստը եւ գրել գոնե Արևմտյան Ադրբեջանի, ոչ թե Արևմտյան Ադրբեջան, ի՞նչ են նշանակում Արևմտյան Ադրբեջան, Արևելյան, Հյուսիսային, Հարավային։ Արևմտյան շրջաններ կարար լիներ, որ կա նոյեմբերի 9-ի տեքստում։ Բայց նա մի անգամ էլ, որ Հայաստանը պետք է լինի Ադրբեջանի կազմում, ազգային ժողովի ելույթում, չէ՞, ասաց, որ չի սայթակել եւ հնարավոր է, որ նաեւ Հայաստանը լինի Ադրբեջանի կազմում։ Ասել, որ այդ շրջանները Ադրբեջանի արևելյան շրջաններ են, նշանակում է, որ պետք է լինի նաեւ Ադրբեջանի արևմտյան շրջաններ։ Իսկ դա արդեն ուղիղ աշխարհագրորեն համընկնում է Սյունիքի մարզի եւ Վայոց ձորի մարզի տարածքների հետ։ Այսինքն իր այս գրառումով ըստ էության Նիկոլ Փաշինյանը ընդունում է հոկտեմբերի 7-ի, հոկտեմբերի 5-ի ներողություն Իլհամ Ալիևի այն պահանջը, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառում է Ղարաբաղը եւ Զանգեզուրը իր տերմինաբանությամբ։ Եվ ասա ինքը ինչ ասում, որ սպասում ենք Ադրբեջանի դրական արձագանքին։ Հարց առաջանում, դու Ադրբեջանի հետ այս մի տարուց ավելը, երկու տարի է, պարբերաբար հանդիպում ես ու այդ հարցն եք քննարկում։ Բոլոր հանդիպումների ժամանակ ֆիքսում եք, որ կարևորում եք նոյեմբերի 9-ի ձեռք բերած պայմանավորվածությունների կատարումը։ Բա որ այդ պայմանավորվածությունների կատարման մասին եք խոսում, ի՞նչ արևելյան Ադրբեջանի Նախիջևանի հետ կապելու հարցի վերաբերյալ Ադրբեջանից ի՞նչ ես ակնկալում։ Քո Ադրբեջանի հետ ակնկալիքները պետք է քննարկես Ադրբեջանի նախագահի հետ հանդիպման ժամանակ, ոչ թե այդ հանդիպումից 10 օր հետո Twitter-ում գրառումներ կատարելու միջոցով։ Եվ ահա Ադրբեջանի արձագանքը այդ իր գրառմանը չի ուշանում։ Ընդամենը ժոպեներ անց այդ գրառումից, ժոպեներ անց, այսինքն երևի թե այնքան ժամանակ, ինչքան անհրաժեշտ կլներ տեքստը ձևակերպելու համար։ Ադրբեջանի արտգործ նախարարությունը պատասխանում է. Հայաստանը պետք է հրաժարվի կեղծ պատրվակներ օգտագործելու քաղաքականությունից եւ դադարի խուսափել Զանգեզուրի միջանցքի բացման վերաբերյալ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության շրջանակում ստանձնած պարտավորություններից։ Պաշտոնական էջում դա, այսինքն, տեղադրված Twitter-ի պաշտոնական էջում տեղադրված գրառման մեջ ասում է, որ լավ քաղաքականություն չէ անցագետի բացման 3 անիրատեսական տարբերակներ առաջարկելը, դրանով իսկ կասկածի տակ դնելով այս հարցի շուրջ 20 ամիս շարունակ քննարկումներ, այսինքն Ադրբեջանի արտգործ նախարարությունը հաստատում է, որ այդ հարցի շուրջ արդեն 20 ամիսը քննարկումներ են ընթանում։ Ավելի վաղը վարչապետ Նիկոլ Փաշինյան անդրադարձել էր հայ-ադրբեջանական սահմանի անցակետեր բացելու որոշման նախագծին, որին ՀՀ կառավարությունը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին։ Իդեպ ասեմ, սրա վերաբերյալ բավականին ծավալուն մեկնաբանություն է տվել սահմանային սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով ադրբեջանական կողմից հանձնաժողովի նախագահ, Ադրբեջանի փոխ վարչապետ Շահին Մուստաֆաևը, որ ասել է, որ այդ անցակետերը դրանց թեման կարող ընդհանրապես լուրջ դիտարկվի, եթե դրանք հայելային լինեն, այսինքն նույն սահմանային անցակետերը տեղադրված լինեն նաև ադրբեջանական կողմում, սակայն նման հարց ադրբեջանական կողմի հետ չի քննարկվել եւ ադրբեջանական կողմից նմանային սահմանային անցակետեր կառուցելու ծրագիր առհասարակ գոյություն չունի, այսինքն դրանք ֆունկցիոնալ նշանակություն չեն կարող ունենալ։ Իդեպ ասեմ, որ նման մի անլուրջ վերաբերմունք Նիկոլ Փաշինյանը ցուցաբերել էր օգոստոսի 4-ի կառավարության նիստում, 3-ի թե 4-ի, որտեղ ասում էր, որ հանձնարարություն եմ տալի ազգային անվտանգության ծառայության տնօրենին եւ մաքսային կոմիտեի նախագահին ապահովել ադրբեջանցիների մուտքը Հայաստանի տարածք սահմանի ցանկացած հատվածից եւ նրանց անվտանգ տեղաշարժը դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն։ Այսինքն նա համարում է, որ այս հանձնարարականներով կամ այդ հանձնարարականների հիման վրա ԱԱՀ-ի կողմից ներկայացված կառավարության այս նախագծով ինքը կտա այդ հարցի լուծումը։
Բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը դա լուծում չի համարում եւ նշանակում է, որ ինքը իր այդ անմիտ գործողություններով ոչ թե տալիս է խնդրին որոշակի լուծում, այլ հակառակը լարում է ստեղծված իրավիճակը եւ խրախուսում նոր պատերազմ, որի կործանարար հետևանքը կարող է լինել Սյունիքի մարզի եւ Վայոց ձորի մարզի նկատմամբ հայկական կողմի վերահսկողության բացակայությունը եւ ադրբեջանական օկուպացիան հայկական այդ տարածաշրջանների նկատմամբ, որոնք ունեն նույնիսկ պետք է չի քննարկել ինչ նշանակություն ունեն, որովհետեւ դրանք մեր երկրի տարածքի հսկայական մասն է իր ռազմավարական մեծ նշանակությամբ։ Հոկտեմբերի 17-ին Ադրբեջանը գրում է ինքը. Շարունակաբար վերագրում է Հայաստանի հրադադարի ռեժիմի իր խախտումները, ակնհայտ է, որ սա պատրվակ է ստեղծում Հայաստանի դեմ նոր ռազմական ագրեսիայի համար։ Այսինքն, այս թվիտերյան բանավեճից հետո Նիկոլ Փաշինյանը հաստատում է մեր այն անհանգստությունը պաշտոնապես, որ Ադրբեջանը Հայաստանի դեմ նոր ագրեսիա իրականացնելու միջավայր է ձևավորում։ Սա ասում է մի մարդ, որը մինչև այս գրառումներ անելը հանդիպումներ է ունենում, շփումներ է ունենում Ադրբեջանի նախագահի հետ։ Այսինքն, պատերազմի վտանգի մասին արդեն կա իրական սպառնալիք։ Դեպ ասեմ, այսօր Հայաստանի փոխվարչապետ Մեհեր Գրիգորյանը Աստանայում էլ հայտարարել, որ պատերազմի վտանգը չափազանց մեծ է եւ դրա միջոցով Ադրբեջանը փորձում է տիրանալ Հայաստանի Հանրապետության նոր տարածքների։ Ուրեմն հաջորդ օրը հոկտեմբերի 18-ին գրում եմ, որևէ մեկը կարող է գտնել միջանցքի մասին, որը վերաբերում է Հայաստանի տարածքին նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության մեջ։ Իհարկե ոչ։ Նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության մեջ կա միջանցքի մասին հիշատակում, այո, եւ դա Լաչինի միջանցքն է դեպի Լեռնային Ղարաբաղ։ Դա միակն է։ Գուշակեք, թե որքան կարող եք դուրս գալ ժամանակի միջից, բայց անընդհատ գործել ըստ ձգտել գագաթնակետին, առավելագույնին։ Ուրեմն Լաչինի միջանցք հասկացության մասին խոսում եմ մի մարդ, որը առանց որևէ լրացուցիչ պայմանավորվածության, առանց որևէ փաստաթղթի Լաչինի միջանցքը, որը ներառում էր նաև Բերձոր, Աղավնո եւ Սուս հայկական գյուղերը, հանձնել է Ադրբեջանին եւ հիմա Լաչինի միջանցք հասկացություն գոյություն չունի։ Գոյություն ունի մի նոր ընդամենը ավտոմոբիլային ճանապարհ, որը Հայաստանը կապում է Լեռնային Ղարաբաղի հետ։ Բայց այդ ճանապարհը Նիկոլ Փաշինյանի պատճառով եւ նրա միայն ու միայն Ալիևի հետ ունեցած բանավոր պայմանավորվածություններով Իլհամ Ալիևի տիկնոջ, Ադրբեջանի առաջի փոխնախագահ Մեհրիբան Ալիևայի ծննդյան օրը հանձնվել է ադրբեջանական վերահսկողության։ Եվ հիմա խոսում է Լաչինի միջանցքի մասին, այն դեպքում, երբ որ ինքը այդ միջանցքը տվել Ադրբեջանին։ Հիմա հարցնում է, արդյոք դա միջանցք է թե ոչ։ Հիմա ի՞նչն է տարբերությունը, դրա մասին շատ են խոսել։ Ադրբեջանցիներն ասում են, որ այն նույն ռեժիմը, որը գործում է Հայաստանը Ղարաբաղի հետ կապելու, պետք է գործի Ադրբեջանը Նախիջևանի հետ կապելու համար։ Այստեղ Ադրբեջանը թույլ է տալի դիվանագիտական առումով մի շատ մեծ հնարավորություն մեզ համար օգտագործելու, փաստարկելու, որը ոչ մի հայ դիվանագետ, ոչ մի հայ պաշտոնյա չի բարձրացնում։ Այսինքն, եթե Ալիևը ընդունում է, որ Ղարաբաղի, Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև կապը պետք է լինի այնպես, ինչպես Հայաստանի եւ Ղարաբաղի միջև է, նույն ռեժիմով, դա նշանակում է, որ ինքը ակամայից ընդունում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը Հայաստանի համար այնպիսին, ինչպիսին, որ Նախիջևանի կարգավիճակն Ադրբեջանի համար։ Այսինքն, Նախիջևանը ինքնավար հանրապետություն է Ադրբեջանի կազմում, ստացվում է, որ Լեռնային Ղարաբաղն է ինքնավար հանրապետություն է Հայաստանի կազմում։ Եվ ոնց որ Հայաստանը պետք է կապվի Լեռնային Ղարաբաղի, այսինքն իր մյուս տարածքի հետ, ինքնավար հանրապետության հետ, ապա նույն ռեժիմով էլ պետք է կապվի իր Ադրբեջանը Նախիջևանի հետ, ինքնավար հանրապետության հետ։ Բայց այդ մասին որևէ հիշատակում, որևէ խոսույթ հայկական դիվանագիտությունը չի վարում։
դրա փոխարեն ինչ ասում Ալիևը, ասում է ոնց որ դու Ղարաբաղ գնալուց չեք հանդիպում որևէ մաքսավորի, որևէ սահմանային ծառայողի, որևէ ադրբեջանցի զինվորականի, նույն կերպ իրենք իրենց պատկերացումներով պետք է Ադրբեջանից Նախիջևան գնան առանց հայ սահմանապահի մաքսավորի կամ անվտանգության զինվորականի հանդիպելու։ Բայց դա ակնհայտ է, որ չի կարող լինել, եւ այդ հարաբերությունները ոչ միայն պետք է երկողմ լինեն, այսինքն նույն պարտավորությունները Ադրբեջանը պետք է ստանձնի Հայաստանի նկատմամբ, այլև այդ հարաբերությունները միջազգայինորեն կարգավորված են բազմաթիվ միջազգային պայմանագրերով, որոնց միացել է նաև Հայաստանը եւ Ադրբեջանը։ Եվ մնում է միայն այդ կողմերը իրենց պարտավորությունները կատարել իրենց ցանկության դեպքում։ Եվ այստեղ նոր միջանցքի մասին խոսելը առհասարակ, պետք է օրակարգից դուրս գա։ Իսկ Նիկոլ Փաշինյանը դա հետևողականորեն տանում է միջանցքի մասին խոսույթը, պահպանելով այդ եզրույթի գործածումը տարբեր ձևերով, որպեսզի ցույց տա, որ ինքը դա չի տալու Ադրբեջանին, դրանով Ադրբեջանին ստիպելով ընդունել, որ Հայաստանը չի կատարում իր ստանձնած պարտավորությունները, եւ այդ խնդիրը փորձի լուծել ռազմական ճանապարհով։ Իսկ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում հայտարարել, որ Իլհամ Ալիևը բանակցությունների ժամանակ մշտապես նույն բանն ասում, որ եթե իր պահանջները չկատարվեն ուղղակի բանակցություններով, պայմանավորվածություններով, ապա ինքը բոլոր այդ խնդիրներին տալու է ռազմական լուծում։ Եթե հիշում եք, Բերձորը Լաչինի միջանցքը Ադրբեջանին հանձնելուց առաջ նորից տեղի ունեցավ ռազմական բախում Արցախի պաշտպանության բանակի եւ ադրբեջանական զորամիավորումների միջեւ։ Սեպտեմբերի 13-ին եւ 14-ին, այսինքն Պրահա գնալուց 20 օր առաջ, Ադրբեջանը ներխուժեց հայկական տարածք։ Եվ ահա պատերազմի նոր վտանգը այս իրենց Թվիտերյան ճակատամարտերով, խոսույթներով իրենք ուղղակի միայն ու միայն մոտեցնում են։ Նայեք, հոկտեմբերի 18-ին երկրորդ գրառումն անում Նիկոլ Փաշա, այսինքն ինտենսիվ գրառումներ է կատարում Թվիտերում, որտեղ ինքը ժամանակ ա եղել ամիսներով ոչ մի բան չի գրել։ Կարծոք Հայաստանի որևէ միակողմանի պարտավորություն Ադրբեջանի եւ Նախիջևանի արևմտյան շրջանների նոր ճանապարհները կառուցելու նոյեմբերին Եռակողմ հայտարարության մեջ։ Ոչ, կարող է դա տեղ ունենալ համաձայնություն Հայաստանի եւ Ադրբեջանի, այո, Հայաստանը պատրաստ է դանել օրենսդրության համաձայն, ակնկալում ենք դրական արձագանք Ադրբեջանից։ Հարց առաջանում նորից. ի՞նչ քննարկման մասին է խոսքը, եթե դու 2021 թվականի դեկտեմբերից մինչև հիմա Բրյուսելում 4 հանդիպում ես ունեցել Շարլ Միշելի մասնակցությամբ Իլհամ Ալիևի հետ, եւ մի հանդիպում էլ Պրահայում Շարլ Միշելի եւ Մակրոնի մասնակցությամբ, բա դու ի՞նչ ես քննարկում Իլհամ Ալիևի հետ, եթե ոչ այդ հարցերը, որ այդ քննարկումներից, այդ հանդիպումներից հետո գաստես ես Երևանում ու սկսես Թվիտերյան գրառումներ անել։ Բայց այն հարցերն են, որ դու պետք է բարձրացնես ոչ թե Թվիտերում գրառումներ կատարելով, այլ բանակցությունների ժամանակ հստակեցնելով քո տեսակետը երրորդ կողմի ներկայությամբ, որպեսզի քո տեսակետները նաև երրորդ կողմի համար լսելի լինեն եւ ընդունելի լինեն։ Եթե դու դա գալիս ես վերես ընկնում տեղը ու սկսում ես համակարգչով կամ հեռախոսով գրառումներ անել, դա նշանակում է, որ դու տապալել ես քո բաժին բանակցությունների իրականացման պատասխանատվությունը եւ չունես որևէ արդյունք։ Եվ ահա վերջին այսօրվա գրառումը, որը հաջորդեց 3 Վալդայի ակումբում Ռուսաստանի նախագահի հայ քաղաքագետի տված հարցին պատասխանելուց։ Երբ որ Ռուսաստանի նախագահը ասաց, որ իրենք ռուսական կողմը ունի առաջարկ բանակցություններ, որ ինքը պատրաստ է նաև դա քննարկել ադրբեջանական կողմի հետ, որը ենթադրում է Արցախի հայկական մնալու հնարավորությունը, Նիկոլ Փաշինյանը այսօր գրում է, որ Հայաստանը սեպտեմբերի սկզբին է համաձայնել աշխատել Ռուսաստանի Դաշնության կողմից ներկայացված Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջազգային հարաբերությունների հաստատման հիմնական սկզբունքների պարամետրերի հիման վրա եւ պատրաստ է դա հաստատել Սոչիում։ Հուսով ենք, սրանը պրովոկացիան է։ Ռուսաստանը կաջակցի իր առաջարկներին։ Այսինքն Ռուսաստանը ինչի՞ պիտի ինքը իր առաջարկներից հրաժարվի, եթե Ռուսաստանը նախագահի ամենաբարձր մակարդակով մեկ օր առաջ վերահաստատում է իր առաջարկը։ Այսինքն դու
Մտածում ես, որ 2 օրվա մեջ կարող է Վլադիմիր Պուտինը իր տեսակետներից հրաժարվի, եւ այդ ասողը ով է? Հայաստանի վարչապետը, որը ընդունել է բոլորի ներկայացած բոլոր առաջարկությունները։ Հետևաբար տրամաբանական հարց առաջանում. Ո՞նց կարող է դու միաժամանակ ընդունելի համար ես Ադրբեջանի արտգործնախարարության կողմից մշակված 5 կետանոց սկզբունքային առաջարկները, որոնք դրված են այսպես կոչված խաղաղության պայմանագրի մշակման հիմքում, եւ միաժամանակ համաձայնես ռուսական կողմի առաջարկներին, եւ միաժամանակ համաձայնես, ենթադրենք, Բրյուսելյան առաջարկներին, միաժամանակ համաձայնես ԱՄՆ պետքարտողարի ներկայացրած առաջարկություններին, այսինքն ստացվում է, որ այդ բոլոր առաջարկությունները նույնն են, դրանք իհարկե չեն կարող նույնը լինել, դրանք սկզբունքորեն իրարից տարբերվող առաջարկներ են, բայց եթե դու բոլոր առաջարկներին համաձայնում ես, հարց առաջանում, բայց դեպքում ո՞րն է քո դիրքորոշումը, որը համընկնում է բոլոր այդ առաջարկների հետ, նշանակում է հայկական կողմը առասարակ դիրքորոշում չունի, եւ հայկական կողմի կոնկրետ Նիկոլ Փաշինյանի միակ դիրքորոշումը այն է, որ ինքը մնա վարչապետ, որպեսզի այդ իր վարչապետ մնալը, իր աթոռին կարճած մնալը ապահովի իր ֆիզիկական գոյությունը, իր կեղտոտ մարմինը քարշտա մեր հանրային կյանքում։ Միայն դա է իրան հետաքրքիր, Հայաստանի ճակատագիր, Արցախի ճակատագիր, ոչ մի բան իրան չի հետաքրքրում, բացի այն, որ ինքը եւս մի օր հնարավորություն ունենա ապրել կառավարական ամառանոցում մեր բոլորի հաշվի, շրջագայի թիկնազորով, աշխատի կառավարական շենքում եւ շարունակի իր գոյությունը, ուրիշ ոչ մի բան, քան իր աթոռը պահելը, քան իր իշխանությունը պահելը եւ վայելելը, այսքան զոհի այյուն, այսքան հայրենակործանման այյունը, դրա վայելելուց բացի ուրիշ ոչ մի բան իրան չի հետաքրում, հակառակ դեպքում հայկական կողմը պաշտոնապես ընդունել է Ադրբեջանի 5 կետերը, եւ ինչ ասում այսօր Ջերուն Բայրամովը, հոկտեմբերի 28, Երևանը մինչ այժմ չի պատասխանել խաղաղության պայմանագրի տարերին, որոնք հայկական կողմին է փոխանցվել հոկտեմբերի 2-ին Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպմանը։ Այս մասին հայտարարել Ադրբեջանի արտգործնախարար Ջերուն Բայրամովը ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի եւ Ռուսիայի հարցերով օգնական Քարին Դոնֆրիդի հետ հեռախոսազրույցում։ Այսինքն հայկական կողմը ընդունել է ադրբեջանական սկզբունքային կետերը, բայց դրանք չի կատարում։ Իսկ եթե ընդունում ես ու չես կատարում, դու էլ ասում ես այն մյուս կողմը դա պատրաստ է լուծել միայն պատերազմի միջոցով։ Հասկանու՞մ եք ինչքան վտանգավոր սրա ամեն օրվա պաշտոնավարումը մեր երկրի ճակատագրի համար։ Հոկտեմբերի 31-ին, դրանից առաջ, ուրեմն այսօր տեղի է ունեցել ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի նիստ։ Ուրեմն ինչ է դա տեղի ունեցել։ Այդ հանդիպան ժամանակ Հայաստանը իր նախագահության ըստ էության վերջին նիստն է եղել, եւ ՀԱՊԿ-ը որևէ որոշում չի կայացրել, հստակ որոշում Հայաստանի դիմումի հիման վրա, չնայած քննարկման օրակարգային հարց եղել է Հայաստանի դիմումը ՀԱՊԿ-ին, պատճառով որ դեռևս որոշման նախագծերը պատրաստ չեն ընդունման համար, եւ ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհուրդը հանձնարարություններ է տվել ՀԱՊԿ-ի անդամ պետությունների արտգործնախարարներին, որպեսզի փաստաթղթերի վրա աշխատեն եւ նրանք բերեն ֆորմատ տեսքի։ Ու սա եղել է Հայաստանի պաշտոնավարման շրջանում։ Այսինքն ի՞նչ է եղել ձեր գործի անունը, եթե մինչեւ հիմա, իմանալով, որ գոյությունի ՀԱՊԿ-ի տեղի ունենալու ՀԱՊԿ-ի խորհրդի նիստ, որտեղ քննարկվել է այդ դիմումը, դու չհանձնարարես նախապես գործնախարարին, որ ինքը բոլոր կողմերի հետ արդեն ունենա պատրաստի որոշման նախագծեր, որ հավաքական անվտանգության խորհուրդը կայացնի որոշումներ։ Եվ դա եղել է Հայաստանի նախագահության շրջանում, որը այսօր ավարտվեց։ Եվ արդեն հոկտեմբերի 31-ին Երակոմ հանդիպման ժամանակ Հայաստան այլևս չի լինելու ՀԱՊԿ-ում նախագահող երկիրը։ Վերջ, ավարտվեց իր նախագահությունը, իր ձախողման որի շրջանում Հայաստանը պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին եւ չի կարողացել ՀԱՊԿ-ի ռեսուրսը, հնարավորությունը, կարգավորումները եւ ուժը օգտագործել
İr hamar nepastavur xntinne lutselu hamar. Hakarakı pashtonavarman şırjanum hartsabartsatsre Hayastanı hapkits durs galu hamar. Եվ հիմա տեսեք, նրանք նախապես պայմանավորվածություն ունեին, որ պետք է հոկտեմբերի 31-ին, դա եղել է Նիկոլ Փաշինյանի առաջարկով, հայա եւ Իլհամ Ալիևի նաե, որ հոկտեմբերի 31-ին Բրյուսելում տեղի ունենար Հայաստանի Ադրբեջանի այդ սահմանային հարցերով հանձնաժողովի նիստ. Բայց դա Մհեր Գրիգորյանի գրասենյակից հայտնել են, որ դա տեղի կունենա նոյեմբերի առաջի 10-ի ընթացքում. Այսինքն, որևէ իրական պայմանավորվածություն դրանց միջև կյանքի չի կոչվում։ Հիմա մի դեպք է հնարավոր։ Ակնհայտ է, Ռուսաստանի նախագահի տված պատասխանը դա պատահական չի։ Այսինքն, եւ դա ուղիղ տրամաբանորեն համընկնում է Ռուսաստանի պետության շահերի եւ հետաքրությունների հետ ունենալ ազդեցությունը տարածաշրջանում եւ պահպանել իրենց ռազմական ներկայությունը թեկուս խաղապահների տեսքով ոչ միայն մինչեւ 2025 թվականը, այլև դրանից հետո, բայց դրա համար անհրաժեշտ է հայկական կողմի պաշտոնական տեսակետ։ Իսկ եթե Հայաստանի պաշտոնական տեսակետը արդեն ընդունված հայտարարությունն է Պրահայում հոկտեմբերի 6-ին, որտեղ Նիկոլ Փաշինյան ասում է, որ ինքը ընդունում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, 1991 թվականի ԱՊՀ-ի անհասկանալի հրճակագրի կարգավորումներով, դա արդեն նշանակում է, որ ինքը տրամագծորեն հակառակ տեսակետը ունի այն մոտեցումներին, ինչ առաջարկվում է։ Հետևաբար նրա շարունակելը թույլատրել նրան, որ նա հանդես գա Հայաստանի մեր պետության մեր ժողովրդի անունից նման հարցերի բանակցելու ժամանակ, դա ուղղակի անթույլատրելի է։ Անթույլատրելի, որովհետև նրա քաղաքականությունը միայն սրում է կողմերի միջև հակադրությունները եւ տրամաբանորեն լուծումներ գտնելու փոխարեն մեզ տանում է դեպի պատերազմ։ Այսինքն հիմա ինչ կա հրապարակի վրա։ Ըստ փորձագիտական դատողությունների եւ պաշտոնական պաշտոնյաների հայտարարում, Ռուսաստանի կողմից առաջարկվող մոտեցումներ, Եվրոպայի միության կողմից առաջադրվող մոտեցումներ, Միացյալ Նահանգների կողմից եւ Ադրբեջանի կողմից հարց առաջանում։ Իսկ ո՞ր է հայկական կողմի մոտեցումները։ Ինչ սկզբունքների, ինչ հիմքերի վրա են հիմնված հայկական կողմի տեսակետները։ Այդ մասին ոչ ոք չի խոսում, որովհետև այս ամբողջ փոխհարաբերություններում Հայաստանի անունից բանակցող գոյություն չունի։ Որովհետև եթե Հայաստան ունենար բանակցող, կանտամենը մի շատ տրամաբանական մոտեցում, օրինական եւ անփոփոխելի։ Դա 1990 թվականի օգոստոսի 23-ին ընդունված Հայաստանի անկախության հռչակագիրն է։ Այս պետությունը հիմնվել է այդ փաստաթղթով, որը ավելի արժեքավոր է, քան սահմանադրությունը, եւ այդ հռչակագիրը ընդունել է մի գերագույն խորհուրդ, որի պատգամավորները ընտրված են եղել ոչ միայն Հայաստանից, այլ նաեւ Լեռնային Ղարաբաղից, այդ թվում Շահումյանի շրջանից, եւ այդ փաստաթղթով ընդունված Հայաստանի Հանրապետությունը հիմնադրված Հայաստանի Հանրապետությունը միջազգայնորեն ճանաչվել է ամբողջ աշխարհի կողմից, դարել է ՄԱԿ-ի անդամ, դարձել է բոլոր միջազգային այլ կազմակերպությունների անդամ։ Իսկ այդ հռչակագրի հիմքում Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի վերամիավորման 1989 թվականի դեկտեմբերի 1-ի համատեղ որոշումն է։ Այսինքն բոլոր մոտեցումները կարող են քննարկվել, չխախտելով Հայաստանի Հանրապետության ստեղծման իրավական հիմքը, որը միջազգայնորեն ընդունված եւ ճանաչված է եղել։ Եվ ամբողջ այս շրջանում միայն ու միայն ամրապնդվել է։ Այսինքն մի կիսագրագետ խեղկատակի պրիմիտիվ անգրագետ դատողություններով չի կարող փոխվել ոչ պատմությունը, ոչ իրավական հանգամանքները, ոչ էլ մեր եւ Արցախի մեր հայրենակիցների անվտանգության համակարգը։ Ավելի մեծ աղետ, քան մտածել, որ կարող էր մեր պետության եւ ժողովրդի համար այս բախտորոշ ժամանակաշրջանում մեր անունից որոշումներ կայացնի այս կիսագրագետ խեղկատակը, դժվար է պատկերացնել։ Ուստի մեկ օր շուտ մենք պետք է ազատվենք այս աղետից, այս դժբախտությունից։ Եվ ահա ես տեղեկություններ ունենք, որ Կիրակի օրը Արցախում մեծ հանրահավաք է նախատեսում։ Ես կարծում եմ, որ նույն process-ը պետք է տեղի ունենա Հայաստանում։ Մենք պետք է խափանենք այս ճշտամական տանդեմի, Իլհամ Ալիև, Նիկոլ Փաշինյան միասնության,
Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Ռեջեփ Թայիփ Էրդողան եռամիացնության կործանարար ընթացքը պետք է խափանվի մեկ օր շուտ։ Այսքան այսօրվա համար, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։